Վերջին մի քանի օրերին համացանցում ակտիվ քննադատության առարկա դարձած Պարույր Սևակի արձանի հետագա ճակատագիրը կորոշեն Զանգակատուն համայնքի բնակիչները։ Պարույր Սևակի տուն-թանգարանի գլխավոր էջում հարցում է տեղադրվել. «Կողմ եք, որ Լևոն Թոքմաջյանի քանդակը հեռացվի, այո կամ ոչ»։ Զանգակատուն համայնքի ղեկավար Հովիկ Կարապետյանը մեզ հետ զրույցում նշեց, որ իրենք դեմ չեն եղել քանդակի տեղադրմանը, քանի որ այն Լևոն Թոքմաջյանի նվերն է եղել համայնքին։ Չնայած ի սկզբանե աչքի համար որպես այդպիսին, հա, աչքի համար հաճելի լինել չլինելու տեսանկյունից այդքան էլ հաճելի չի եղել, քանի որ նմանությունը այդքան էլ նման չի, բայց քանի որ քանդակագործը մեկնաբանում էր, որ դա ոչ թե կերպարվեստի գործ է, այլ փիլիսոփայական ինչ որ խորհուրդ ունեցող բան, մենք դեմ չենք եղել։ Եթե զուտ աչքին հաճելի լինելու տեսանկյունից նայենք, եթե պիտի կարծիքը զուտ այդ առումով վերաբերմունքը ստեղծվի, կարծիք ստեղծվի, միանշանակ բացական է։